Hayerin tüylerdir bum. Konstantno bolsun hayeci tastiyara gütün istana. Merzun onları çeyin abum Konstantno bolsun. Menk mer batmagan hogeri vıra haygagan hogeri vıra abruh hayın danikleri yere khaner enk. Çipes asetsi gen sakru tünleri krete polori. Are Midyan hayastani yev giligyayi zınund himnaman mernaman Et mer serunti masine xosk arte mi 4 serunt e are Midyan Hayastani ev Giligia zmvas 15 tvaganits edo martkants gensakrutyunneri nuynaganutyunu nuynutyunu mianamanutyunu shat hedakrkire karevor che mer annere yes Sarkis em ink hran miyus Garabet Krikor Hago Arshalus Siran Satenik Nvar Gevor Maryam Polorus Krete garzekte nuyn hakustu hakats նույն դեսակ ուրեմն աբրուստը ունեցած հայացքները կրեթե նույնանման մարդկանց այդպես ծեավորված մի սերունդի մարդիկ Երևանցին իր եղբայրներուն հորը մորը շատ մոդիգից գիտեմ մանգուց գիտեմ քանի որ բոլորսալ որպանոցներ են անցակ մարդիկ են Jovaran, Karagözyan, Nersesyan, Tuzlayı, Cambarı, Yerehaneri, Armenleri kampı, ha Kınalı Gızu, Yerehaneri, Cambarı, Yev, Mer, Aşara Hayatkı, Cevavruvela Hazarnar, Vatsun Ut, Tıvagani Cedo, Degüne Çok, Usanovagan Şarjumneri, ha, Haraçatimagan, դեմոկրատական, հա, մարտասիրական, մարդու իրավունքների հարկման բահանջով, հա, մեջտեղ ելած քաղաքապարախոսության, այսպես ասած, ցախ քաղաքապարախոսության գրողները դարձող երկու սերունդի, ուրեմն ժամանակաշրջանում, 1968-ից մինչև 1980 թվականը ծևավորվող այս երիտասարդությունը որի անդամն եմ ես, անդամն է Հրանտը եւ մեր այդ ամբողջ ժամանակաշրջանի քուրի եւ եղբայրները։ Մենք երկու հատ խնդիր ենք մեր առաջ դրել. Ովքեր ենք մենք, ինչ ինքնությամբ ենք ապրում եւ երկրորդը ինչ ենք ուզում այս աշխարից։ Եվ այս երկու հարցը այդ տիպի բեդության մեջ, հա, մեզ ցեղասպանության ընդարգած բեդության մեջ, թուրքերի մեջ, արաբոդիս քիշեր, քրդերի մեջ ապրելով հանդերձ, հա, այդ հարցաթրմանը հասնել, այդ պահանջը ըսկալ, սա արդեն ինքնին մի առանցին, ոնց ասեմ, երևի մի հադորանոց քրքի պատմություն է, որը չեն կարող մի քանի բարերով պատմել, բայց մեր սերունդը պիտի այդ բարդականությունը գադարի, ես այդպես եմ մտածում։ Ինչևէ, 1980 թվականի Ha Türkiye'yi panagi faşist generalleri gömmüş. Ուրեմն կադարված հեղաշրջումը որտեղի ունեցավ քաղաքացիական հասարակության փնդրդուքի մեջ աված ամբողջ մի ուրեմն երիտասարդական սերունդ մոտավորապես 600,000-ից ավելի մարդ, 10 միլիոնից ավելի մարդ ցերպակալվեցին բանդերը նետվեցին։ Մենք այդ սերունդի անդամներն ենք եղել եւ այդ ժամանակաշրջանում մեծ դարաբանքներ են գրել, բանդարգվել, ոստիկանության կողմից հետապնդվել, հա, դանջվել, բայց այդ ամբողջը ճիշտ ասած մենք շատ բարի իբրև հուշ հիշում ենք, քանի որ դա մեր ինքնության, մեր լինելիության, այսպես ասած, հիմքն է հանդիսացել։ Եթե չլինեին այդ ամբողջը, երևի թե մենք այս աստիճանի, հա, ասենք, էապես հայ ինքնությամբ չենք ապրելու։ Բոլորը այդ քաղաքացիական պահանջմունքների պայքարի ժամանակաշրջանում ձևավորված իրավիճակից է եղել։ Ուստի 1980 թվականը տասնյակ հազարներով հայության իրենց փնորրանից, Արեմուդյան Հայաստանից, Գիլիգիայից, Կոնստանդնուպոլսից աշխարհի տարբեր երկիրներ քաղելու եւ սպիրկահայ դառնալու դարեթիվն է։ Դա շատ էական է, որովհետեւ
մենք երևիտե Հայաստանա բնակ մեր հայրենագիտներից բացի աշխարում արգա վերաբրող հայության միակ հատվածն ենք, որը սփյուռքահայ չենք։ Այո, արևմտյան Հայաստան եւ Գիլիգի, այսինքն պատմական հայկական հողերի վրա ձմված, ցեվավորված, մեծացած այդտեղի հասն ու ճուրը խմած մարդիկ, իմ ժամանակաշրջանի մարդիկ, հա, երբևէ իրենց իբրև սփյուռքահայի չեն համարել եւ միայն սփյուռք կոչված այդ թաժան իրականությունը ճանաչել են 1980-ական թվականներից հետո։ Արդեն 30 տարից ավել է, 32-րդ տարին ենք արդեն, որ ես լքել եմ իմ ծննդավայրը, որտեղ ծնվել եմ, մեծացել եմ, դպրոց եմ գնացել, սովորել եմ, եւ չեմ կարողանում վերադառնալ իմ ծննդավայրը, քանի որ ինձ արգելված է դա, որտեղ հարազատներ ունեմ, որոնց տեսնելու հաջույքից, վայելքից նույնիսկ զրկված եմ։ Բայց այս ամբողջը, այս հիմա իմ պատմածները հասարակությանը սեփականություն դարձնել, իր ապրած միջավայրում այս մասին բարձրացնել, խոսել եւ մեր դարդու ցավերը գիսվել հասարակության մեջ, հա, համայնքի մեջ, հա, դա հաջողվեց շատ քիչ մարդուն անել, իբրև հայ, հայորդի, հայաբատկան ինքնությամբ ապրող, որոնցից կարելի առանձնացնել անպայման եւ նրան այդ արժանիքով հիշել, դա հենց հրանտն է, հրանտինքը։ Ուրեմն հրանտը, երբ որ փանդից դուրս եկավ, ազատվեց, հա, շատ կարճ ժամանակաշրջան հետո արդեն հայկական ինքնությամբ, հայկական հարցի շուրջ տարբեր տեսակի, ուրեմն հետազոտությունների, բրբդումների, հա, ինքնուսուցմամբ, քանի որ իրեն ապրած միջավայրում այդ երկրում չի գա հայոց պատմություն, հա, այդ ամբողջ քիդերիկը եւ այլն, ուրեմն ինքնազարգացմամբ միայն մարդ կարողանում է իր ժողովրդի պատմության եւ այդ ամբողջ պատմական ելևէջների եւ ժամանակաշրջանի մասին տվյալներ ցերբերել, որպեսզի կարողանա, այսպես ասած, իր ով լինելը, որտեղից գալը, որտեղ գտնվելը, ուր գնալը եւ այս հարցատրումներին ինչ որ պատասխան դա։ Բարեփախտաբար եղավ մի շատ բարեբաձե ժամանակաշրջան 1991 թվականի սեպտեմբեր ամսին Խորհրդային Հայաստանը, այսինքն Խորհրդային Միության փրոզումեն անմիջապես հետո Խորհրդային Հայաստանի քաղաքացի անձնացող ժողովուրդը հանրաքվեով որոշեց անգախ Հայաստանի Հանրապետության, ուրեմն, քաղաքացին լինել եւ արդեն 20-ամյա մեր Հայաստան պետության, այսպես ասած, վերածնմամբ իբրև հայկական պետական միավոր, հա, ամբողջ աշխարհի հայության, այդ թվում նաեւ Հրանտի եւ Հրանտի դարերից եղած այդ հայորդիների, հա, իրենց պատմական երգիրը շատ լավ ճանաչող հայորդների մոտ եղավ, ուրեմն մի մտքի, այսպես ասած, սրդի բան, փոփոխություն, զարգացում, հա, որի արդյունքում ծնվեց, ուրեմն, մի շապատաթերթ, որը իրոք այդտեղ ապրող, մեր պատմական հողերի վրա ապրող հայության համար իսկապես, այսպես ասած, շատ բահանչվող բահանչարգ էր, հա, եւ Հրանտը ծերնամուխ եղավ մի խումբ մարդկանց հետ միասին, իրենց ասկի ճակատագրով հետաքրքրվող առաջաթեմ հայ մտավորականության այդ մի հատվածի հետ միասին հիմնադրել Ագոս շաբաթաթերթը։ Ագոսը, ավասիկ այս թերթը, որի ծննդյանը մասնակցել է Հրանտը, որ արդեն հիշում է Հրանտի անունով, որի երկար դարներ գլխավոր խմբակիրն է հանդիսացել, Ագոս թերթը հայկական իրականության մեջ այս ամբողջ աշխարհ մոլորակի դարձավ միակ բարբերատերթը, միակ, որը դվելով Կոնստանտինոպոլիս
Uremen te Bulgaria, te Rusastan, te Hayastan, Avustralya, ha? Uremen Barskastan, Irak, Miçin Arevelyan Polor Darper de Sagi Uremen Haygagan, Hamankner, Amerika'yı Miyasyan Nagner, Avrupa, Fransa, Almanya, Anglia, Argentina, Brazilya, Vordeg Vor Hayutun Avrumayt'ta Hasner. Çiga, Naman Orinagı, Hazarner das ning tweet segas panutunits e do darper yergirnerum darper barpera terter şapata terter ora terter amsa terter ha hayutyunu anantat uremen kiru kraganutyan het uremen mashtabes aispes asats ir aroryan lrasno hayutyunu unetseren et ampoch panere bats miagne vor hachogve sens bolsa hayutyan znats ais terti august terti Ha, որը երկլեզու է, թուրքերեն եւ հայերեն, դարձավ ամբողջ հայության, աշխարի որևէ երկրում ապրող հայության հասանելի։ Սա ամենակարևոր բանն է, որ Հրանտը կարողացավ անել։ Այսքան այժմ շարունակենք երևի գլնի արից եւ գոհ խոսենք։ Շարունակենք